մենք այստեղ պետք է հասկանանք, որ այդ խաղաղության պայմանագիր կոչվածը դա ուղղակի թուրքական շահերի, այսպես ասած, սպասարկումն է։ Նախ ասենք սկսենք նրանից, որ հնարավոր չի ինչ-որ երկրի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր, եթե դու նրա հետ պաշտոնապես չես եղել պատերազմի մեջ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը 44 օրյա պատերազմի ժամանակ պաշտոնապես պատերազմի մեջ չի եղել Ադրբեջանի Հանրապետության հետ։ Եվ հենց այստեղ էլ խնդիր կա, որովհետև դեռևս երրորդ նախագահի հայտարարությունը մարդիկ հիշում են, երբ որ ինքը հայտարարում էր, որ Հայաստանը ունի զինատեսակներ, որոնք անհրաժեշտության դեպքում Ադրբեջանի ցանկացած ծաղկուն բնակավար կարող են արագ վերացել արևելքներին։ Հիմա սրանց պետք է հարց տալ, բայց այդ ձենքերը ինչի՞ չեք կրակել, հա՞, այսինքն հիմա մենք շո ռազմական գաղտնիք կա, չենք մեկնաբանում իր զինատեսակները, բայց այո, աշխարհն էլ եւ թուրքական կողմը գիտի, որ Հայաստանը ունի այնպիսի սպառազինություն, որը ցանկացած պահին կարող է վերջ դնել ցանկացած պատերազմի հայկական կողմի, այսպես ասած, պայմաններով։ Հիմա այս իշխանությունը դրան պետք է պատասխան տա, հա, եւ պարզ է ինչի՞ չի կիրառել, որովհետեւ դեք ասում ենք, որ պատերազմի մեջ չեք եղել Ադրբեջանի հետ, ես դա ոչ կիրառեի։ Դրանով ասում եմ, բանը գնացեք կառավարական ջոկատներ կազմեք եւ այլն։ Հիմա այս պարագայում, երբ որ Հայաստանը պատերազմական իրավիճակի մեջ չի եղել Ադրբեջանի հետ, իսկ հնարավոր չի նման պայմանագիր կնքել։ Սա խոսում է նրա մասին, որ դա խաղաղության պայմանագիր չի, եւ երկրորդը միջազգային հարաբերություններում, դիվանագիտության մեջ, միջազգային իրավունքում չկա պայմանագրի նման տեսակ, հա։ Այսինքն կա օրինակ կապիտուլյացիոն պայմանագիր, որը կնքվում է, ասենք, հաղթող կողմը պարտվող կողմի հետ։ Իսկ եթե սա կապիտուլյացիոն պայմանագիր է, թող ուղղակի հայտարարեն, որ սա կապիտուլյացիոն պայմանագիր է, այս պայմաններով, եւ թող հասարակությունը համեմատի իր նախընտրական խոստումները, որը ինքը տալիս էր այդ մուրճը ձեռին, այս իրականության հետ, հա, բայց այս իշխանությունը սրանից էլ այն կողմ գնացել, այսինքն իրանք ալևս նաև խաղաղության պայմանագրի մասին չեն խոսում, որտեղ ակնհայտ է, որ թուրքական կողմը նաև դրան համաձայն չի, այսինքն թուրքական կողմը տեսնում է, որ կարելի ավելին ստանալ, եւ ասում է, դե ես ինչի՞ պետք է իմ վարչը ինչ-որ պայմանաբան դնեմ, հա, պատասխանատվություն դնեմ, սահմանափակեմ, եւ ասում է, կարող ոչ մի բան չստորագրեմ, եւ մենք տեսանք հաջորդ հայտարարությունը դիվանագիտական, իմ կարծիքով սա առհասարակ կարա մտնի ինչ-որ դիվանագիտության պատմության մեջ, նոնսենսների մեջ, երբ որ Գրանադայում Փաշինյան Նիկոլը գնում է փաստաթուղթ ստորագրելու եվրոպական կողմին, այն ասում է, դե գիտեք, Ալիևը չի եկել, մենք փաստաթղթի ստորագրումը կհետաձգենք, կարող եք ստորագրել, ինքս մաչաչը տվեք, ես ստորագրեմ, գնամ, այսինքն սա իրական կարող լինի, ասենք, դասագրքային ինչ-որ նախադեպ, որը կարող օրինակ դասավանդի դիվանագիտության խայտառակության ձախողման պատմության մեջ, բայց ես այստեղ էլի թեզեմ առաջ քաշել, էլի եթե գնանք այդ զորահանդեսի տրավմաության, որ ինչա Նիկոլ Փաշինյանը դա ստորագրել, որովհետև այդ հանդիպանը ինքը ներկայացրել է եւ Իլհամ Ալիևին եւ Ադրբեջանի Հանրապետությանն է ինքը ներկայացրել, եւ ներկայացրել է Հայաստանի Հանրապետությանը, եւ դրա համար ասել է, եկեք ես Հայաստանի կողմից մեծ տվեք սա ստորագրեմ, որ հանկարծ եթե իշխանություն փոխվի, ընդ իշխանությունից գցեմ, դա շրջել չլինի։ Եվ սա այո, սա շատ վտանգավոր զարգացումներ են, որովհետև այլևս ինքը խոսում է շու խաշմերուկի մասին, խաղաղության խաշմերուկի մասին, այսինքն մարդը մեզ ուղիղ տեքստով ասում է, որ Արցախի Հանրապետությունը ինչ-որ տենց ոչնչացրել եմ, չգիտեմ, կերել եմ, հլը չգիտեմ, կմարսեմ, թե չէ, հիմա իմ հաջորդ քայլը Հայաստանին է վերաբերվում, եւ դուք ասենք առհասարակ շու ձեզ պետություն չեն հասնում, հա, այսինքն ձեզ շու մտ խաշմերուկ կտակ այդ պարտուրկական ճանապարհի վրա, այդտեղ խաղաղ ձեր համար բան կանեք, էլի կապրեք, ոնց որ ասենք հնդկացիները ապրում են, ասենք Ամերիկայում հատուկ ռեզերվուարներ կա իրանց համար, իրանք էլ այնտեղ տենց խաշմերուկների վրա, ասենք Տեխասից Արիզոնա գնացող այդ ռեզերվուարներում խաղաղ իրանց համար ապրում են, այսինքն ես այն հեռանկարն է, որը ինքը մեզ պատմում է, ես սրան պետք է լուրջ վերաբերվել, որովհետև էլի այն նույն սիմվոլիզմը, ինչը կիրառվում էր իրանց կողմից 2018 թվականին,
Դա մեկի մեկ ճշտությամբ իրական այդ հազ, այսինքն ձեռքերը վեր սպիտակ շորերով, հա, հազնվող զինվորները, այդ մահվան դմդմհուն, այսինքն բոլոր դատակ դագաղները, այդ տամն, ասենք, վեր սպիտակ ձյունը ին վերել արագածից, հա, այդ տամն ինչը, այդ սիմվոլիզմը, շուտ չգիտեմ, սատանիստական խորհուրդ կա դրա մեջ, կատարվում է եւս խաչմերուկ եւ այլն. Մարդիկ ինչ որ ալուրջ են վերաբերվում դրան, վերապահումներով են վերաբերվում, բայց կարիք կա այո ավելի լուրջ լինել եւ հասկանալ, որ այս մարդը ուղղակի խնդիր ունի հայկական պետականությունը դեմոնտաժի ենթարկել։